Բարև ձեզ, բարեկամներ։ Փակ TV-ն հերթական թողարկումը սկսում է Մոսկվայից։ Հասկանում եք, որ այս օրերին ես արդեն Մոսկվայում եմ եւ մի քանի հանդիպումներ եմ ունեցել, բայց այսօրվա մեր հյուրը իսկապես այն բացառիկ անձնավորություններից, ում հետ ամեն անգամ հանդիպելուց հետո ես անձամբ ինչ որտեղ նաև ոգևորում եմ, հավատում եմ, որ մեր վաղվա օրը այնքան էլ մշուշոտ չի, քանի որ այսօրվա իմ հյուրը մի անձնավորություն է, ով նույնպես շահագրգռված է, որ Հայաստանի Հանրապետությունը ունենա վաղվա պայծառ արևոտ օր։ Այդ անձնավորությունը Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախկին նախարար գեներալ-մայոր Արշակ Կարապետյանն է։ Բարև ձեզ, պարոն Կարապետյան։ Բարև ձեզ, պարոն Գուշյան։ Շատ ուրախ եմ այսօրվա հանդիպման համար եւ պիտի ասեմ, որ ամեն անգամ, երբ ձեզ հետ զրուցում եմ, մի տեսակ հանգիստ եմ բաժանում ձեզանից, հանգիստ այն առումով, որ իսկապես վաղվա օրը այնքան էլ մշուշոտ չի լինելու, որտեղ դուք լինելով չափից ավելի լավատես մարդ, շատ հանգիստ, այսպես կարողանում եք մարդկանց տրամադրել դեպի լավը։ Ես պիտի ասեմ, որ ընդամենը մի քանի օր առաջ մեր ծրագրում ելույթ ունեցավ մեր հանրաճանաչ բժիշկներից մեկը, նեյրովիրբուժ, հասարակական հանրային գործիչ Մարինե Խաչատրյանը, ով ասաց, որ այս երկիրը այս ծանր իրավիճակից կարող են հանել միայն զինվորականները, որտեղ այնքան է ամեն ինչ խառնվել, այնքան է ամեն ինչ փչացվել, որ ուրիշ ճանապարհ չկա, միայն զինվորական կարգապահություն ունեցող մարդը, ով հասկանում է, թե ինչը ինչից հետո է, կարող է այս երկիրը ինչ որտեղ նաև փրկել։ Ես անկեղծ ասած անմիջապես հիշեցի ձեզ, ասեցի, դե ուրեմն իզուր չէ, որ դուք այդ ճակատում եք, եւ քանի որ դուք նաև համահայկական ճակատ շարժման առաջնորդն եք, բնական է, որ Հայաստանի ճակատագիրը ձեզ համար շատ կարևոր է։ Այ օրեր առաջ տեղի ունեցան Գյումրիի Փարաքարի ընտրությունները, որպես զինվորական եմ ձեզ դիմում։ Այդ ընտրությունների արդյունքների մասին նախ ինչ կասեք եւ արդյոք դրանք նման էին ընտրությունների։ Պարոն Ղուշյան, ասեմ, որ շատ մեծ հարգանքով եմ վերաբերվում բժիշկներին եւ համարում եմ իրենց մեր ազգի, եթե կարելի է այսպես ասել, գիտական էլիտան, որտեվ երբեմն չեմ այդպես ասում, անձնական այսպես բաներ էլ կա, անձնական շատ վերաբերմունք կա բժիշկներին, ինչի համար, որտեվ իմ մայրը բժիշկ եղել է, մանկաբույժ եղել է, եւ մանավանդ կին բժիշկներին մեծ համակրանքով եմ վերաբերվում։ Ինչ վերաբերվում է այն մտքի մասին, ճիշտն ասած, ես հենց այդ մտքի հետ համաձայնվելով եւ հասկանալով եմ մտել քաղաքականության մեջ։ Իրականում ոչ մի խնդիր չունեի։ Ասենք ինձ համար հանգիստ ապրելու, կողքից նայելու, բայց չստացվեց լինեմ բալելշիկ, էլի։ Այո։ Հա, չստացվեց։ Հա։ Դրա համար ստիպված մտա քաղաքականության մեջ, որը իմ դուրը իրականում հեշտ չի գալի քաղաքականություն, որտեվ ունենց կներեք զզվանք բաներ եմ տեսել, այս կարճ Ֆեյքերի բանակը որտեղ եմ աշխատում։ Ու քանի որ դուք իմանում եք, որ ես ինչ որ տեղ էլ շարունակում եմ մնալ բավականին տեղեկացված մարդ, իմանալով շատ ինձ իմ հարցեր քաղաքական գործիչների պահվածքի, վարվելակերպի, իրենց անձնական իրական գնահատականները, որ իրենք իրենց մեջ իրենք տալիս են ամեն ինչին, երևույթներին, շատ իրոք շատ ծանր է այդ հարցերով զբաղվել, բայց զբաղվում ենք, առաջ են գնում։ Ինչ վերաբերում է Գյումրիին, ասեմ, որ ոնց որ թե մեր երկրի իշխանությունը մի բան էր ոնց որ թե դրել իր առջև, որ լավ կարա անի, ու ես վստահ էի, որ դրանք կարան դա անեն, դա ընտրություն կազմակերպելն էր։ Ազնիվ ընտրություն, չգիտեմ, այնդ որ իրանք հա ասում են, հա, բանից պարզվեց, էդ էլ չեն կարող անեն, որը իմ մոտ, եթե ես սենց ասեմ, 21 թվին եղավ ընտրություններ։ Բավականին կազմակերպված էր, ճիշտ է, չեմ ասում դե բաներ, ինչ որ շատ իդեալական ընտրություններ էր, բայց հիմնականում բավականին լավ կազմակերպված օրենքի դաշտում ընտրություններ էր։ Գյումրի ընտրությունները խայտառակություն էր։ Խոսքը գնում է կազմակերպման մասին։ Խոսքը գնում է այն ամեն ինչ, ինչ կատարում, ինչ որ մենք տեսանք, ինչա կատարվում Գյումրիում։ Հարբած իրա զինվորական լեզվով ասեմ անձնակազմը։ Կիրառեցին ամեն ինչ։ Ձերբակալումներ ընտրությունների օրերին։ Ընտրությունների օրերին շանտաժներ։ Տեղեկություններ կա, որ, չգիտեմ, այնտեղ դրսից մարդիկ բերեցին։ Ի վերջո, ի սկզբանե պարտված էին, որովհետև իրենց թեկնածուն հեչ կապ չուներ ՔՊ-ի հետ։ Իրանք ի սկզբանե ճանաչեցին իրենց պարտությունը։ Բոլոր իմ իմացած, այսպես ասեմ, տեղեկություններով, բոլոր նախարարները, փոխնախարարները, որոնք ինչ որ ձևի կապ ունեին Գյումրիի հետ, նույնիսկ նախկին նախարարներ, նախկին նախկին, սաղ լցված էին Գյումրի։ Ինձ զանգեցին Գյումրիից, ասին պատկերացնում եք Գյումրիում պրոբկա է։ Ահա։ Դուք պատկերացրեք ինչ խայտառակություն է, բարդակ։ Էդ էլ չեն կարող անել։ Ոնց որ թե իրանց մասնագիտացված են, էլի, այդքան ընտրություններ են անցել եւ այլ եւ այլ։ Էդ էլ չեն կարող անել։ Բացի դրանից, իմ գնահատականը որպես մասնագետի եմ ասում, որպես հետախուզության պետի։ Ուսումնասիրելով այն ինչ որ տեղի ունեցավ Գյումրիում, ես կարամ ասեմ, Գյումրիում քաղաքական ընտրությունները, կներեք, քաղաքապետի ընտրությունները հիշեցնում էին 21 թվականի Հայաստանի ընտրությունները։ Նույն դեմքերը, նույն դաշտում, քաղաքական դաշտում խաղացողները, հա, եթե սենց այսպես նայենք, Գյումրին մոտավորապես 5 տարի հետ է մնացել, թող չնեղանան ինձնից գյումրեցիք, այդ առումով։ Եվ ինչ ենք ստանում։ Տեսնում ենք այն, ինչ որ միշտ տեղի է ունեցել բոլոր ընտրությունների ժամանակ Հայաստանի Հանրապետությունում։ Պաշտոնի առևտուր, ամոթ էլ չեն անում։ Ճիշտ ասած, մի մարդ, ես չեմ ճանաչում այդ մարդուն, մի մարդ հայտարարեց, որ եթե ինքը ընդդիմությունը, եթե պիտի կոալիցիա կազմի, եթե իր ձայները քիչ կլինի, ինքը կմիանա ցանկացած հաղթող ընդդիմության, կարծեմ Վարդան Ղուկասյանն էր։ Այո։ Չեմ ճանաչում այդ մարդուն, չեմ ուզում գնահատական տամ, հա։ Գիտեմ, որ նախկին քաղաքապետն է, մի քիչ ավել բաներ գիտեմ, հա, բայց հա, առիթ չեմ ունեցել, չեմ ճանաչում։ Մնացածը առևտրական են, գաղափար չկա։ Ես դրանից եմ ցավում։ Իմիջիայլոց ոչ էլ իշխանության մոտ գաղափար չկա։ Այդ Գյումրի, ասենք, քաղաքապետը ընտրվեց ինչ որ մեկին, մեկին ընտրեցին, կապ չունի ով։ Ինչ է փոխում։ Այդ Գյումրին սարքեցին թե իշխանությունը, թե այս ընդդիմություն կոչեցյալը, ինչ որ մի սիմվոլ սարքեցին, ու այդ սիմվոլի համար գլուխները ջարդելով գնացին, սկսին երկու կողմները, սկսին օրենքներ խախտել, սկսին իրար սպառնալ, ձերբակալել եւ այլն։ Չեմ հասկանում։ Ես կասեմ, որ իշխանությունը փորձելով ձեռք բերել տակտիկական հաղթանակ, ինքը կրեց ստրատեգիական պարտություն։ Կապ չունի հիմա ով է Գյումրիի քաղաքապետը լինելու իրականում, որտեղ ոչ մեկ կապ չունեն ոչ մի կուսակցության հետ, գաղափար չի աշխատել։ Եթե թեկնածուն ինչ որ կուսակցությունով ներկայացել է, դե հիմա քանի հոգի են այնտեղ այդ թեկնածուները։ Եթե հիմի ուզենք թվարկենք կուսակցություններով, չեն կարող։ Այո։ Չեն կարող, անձերի ընտրություն ա եղել, գաղափար չի եղել։ Հա, անձերը ճիշտ խոսել են իհարկե, ոնց որ պետք է, բայց անձ են ընտրել։ Ասում բան չեն ընտրել, կուսակցություն չեն ընտրել։ Եթե կուսակցություն չեն ընտրել կամ քաղաքական ուժ չեն ընտրել, ուրեմն գաղափար չեն ընտրել։ Այ դա է, որ դրանով է, երբ որ ազգը ընտրում է, ասենք, քաղաքական ուժ, ինքը ընտրում է գաղափար։ Այդ ազգը իր գոյատևումը ինստինկտիվ պաշտպանում է։ Եթե մենք ընտրում ենք անձի, հələ այդ անձն էլ, ասենք, չգիտեմ, ինչ ոլորտների ավտորիտետ է, մենք բոլորս պրոբլեմ ունենք։ Հասկանում եք, ես դեմ չեմ ոչ մեկին։ Ոչ մեկին։ Պարոն Կարապետյան, դե ես պիտի ասեմ, այն որ իշխող ուժը կորցրել է վաղուց վստահությունը ժողովրդի հանդեպ, բոլորիս պարզ է, էլ չեմ խոսում, որ մարդիկ պարզապես ոչ միայն երես են թեքել, այլ չեն էլ ուզում դրանց անունը լսեն, բայց տեսեք, զզվում են, մի բառ, մի լավ բառ կա, ես կարծում եմ այդ իրանց բանը, դե հասկանալի է։ Հիմա տեսեք, եթե Գյումրիում այդպես էլ անհասկանալի վիճակ էր, բայց Փարաքարում ՔՊ-ն ջախջախիչ պարտություն կրեց եւ հասկացավ երևի, որ իրենց գնալու ժամանակը վաղուց եկել է։ Գիտեք, Փարաքարում իմիջիալոց, ես շնորհավորում եմ այդ թեկնածուին, իրան էլ անձամբ չեմ, բայց ուսումնասիրելով իր անցյալը, բան, դուք երևի տեսաք մեր հայտարարությունը, որ մենք ցույց տվեցինք իրան աջակցություն։ Ու մեր մասով ինչքան կարացանք, աշխատեցինք էլ։ Նույնիսկ մեր կուսակցության անդամները այնտեղ էին գտնվում, աշխատում էին դաշտում, փորձում էինք սատար լինել, եւ իսկ կոնկրետ ընտրության օրը նույնիսկ մերոնք եւ շտաբում են եղել, իրենց բանն են հայտնել։ Ես իհարկե շնորհավորում եմ, բայց նորից եմ ասում հետեւյալը. նման խայտառակ ընտրություններ, վերադառնալով Գյումրիին, ոնց որ Գյումրիում տեղի ունեցավ, եւ ամբողջ պետական ներուժը, Փարաքարը մոռացան, որտեղ գիտեք, իրանք սխալ տեղեկություն ունեին, որ Փարաքարում իրանք ունեն 60%։ Դրա համար Փարաքարով չզբաղվեցին։ Կարծում եմ, այդ իրենց զեկուցողը շուտով խնդիրներ կունենա։ Ես գիտեմ, որ այդ զեկույցը եղել է Նիկոլ Փաշինյանի դեմը, որ Փարաքարում իրենք 60% ոչ մի խնդիր չունեն։ Դրա համար սաղ նետվել են Գյումրի։ Երբ որ նետվել են Գյումրի, Գյումրի էլ չեն հաղթել։ Հասկանում եք, այնտեղ էլ պարտվել են, ուշադրություն չեն դարձրել։ Չէ, Գյումրի հասան որոշ հարբած, լակած։ Դա հիմա էլ ասում է, տեսակ, ասում է, մենք իրական դեմոկրատական երկիր ենք, դրա համար էլ մենք պարտվեցինք։ Այդ դեմոկրատական երկիրը ո՞րն էր, որ դու այդ օրերին մարդկանց ես կալանավորում, կամ այդ օրերին դու զբաղված ես այդ խմած փողոցներով մարդկանց սպառնում եք, չգիտեմ ինչեր եք անում, զանգում եք, ասում եք պտի գաս ընտրությունների, այն ինչ որ ասում են քրեական գործ են հարուցել, որ ինչ որ զանգել է, չգիտեմ, այդ Վարդան Ղուկասյանը, ինչ որ տես բան կարդացել, չգիտեմ ճիշտ է թե չէ, հա, անեկդոտ է։ Իրոք խայտառակություն։ Նկարչության մաստեր սպորտ են։ Այն մի հատ բան կա, այս վերջերս դատ ա եղել, չեմ ուզում անունը տամ, որ ինչ որ ձևի վնաս չհասցնեմ։ Դատի ժամանակ վկային կանչում են, գեներալ են դատում։ Դատի ժամանակ վկային կանչում է, դատավորը ասում է, դուք այսպես ցուցմունք եք ստորագրել։ Վկան ասում է, ես այդ քննիչ էլ չեմ տեսել։ Ես ցուցմունք էլ չեմ տվել, քանի որ ինձ ոչ մեկ չի հարցաքննել։ Պատկերացնում եք ինչ է կատարվում մեր երկրում։ Ու ես ճիշտ ասած նորից վերադառնալով այդ մեր քննիչներին զարմացած եմ իրենց վստահության վրա։ Ժողովրդական լեզվով ասած շունը տիրոջ չի ճանաչում։ Այո, պատկերացնում եք, քսերոքս արել բաները, այդ ցուցմունքները, մարդուն կանչում են, ասում է, ես քննիչ չեմ տեսել։ Պարոն Կարապետյան, իսկապես վիճակը շատ տխուր է։ Մենք ճիշտ է, այսպես մի տեսակ քնծիծաղով ենք ամեն ինչ մոտենում, բայց իրականում շատ ծանր է վիճակը։ Դուք էլ ինձանից լավ գիտեք, որ այն ինչ այսօր տեղի է ունենում Հայաստանում, սարսափելի է։ Ալիևն էլ մի քանի օր առաջ հայտարարեց, որ ինքը չի էլ պատրաստում ինչ որ խաղաղության պայմանագիր ստորագրի, համաձայնագիր, եւ ասաց, որ մենք դեռ դժգոհ ենք Հայաստանի ներկայացած այդ իրենց պահանջներին ներկայացված բոլոր տեսակի բացատրություններին եւ չենք էլ պատրաստվում։ Բայց այս իրավիճակում դուք գիտեք, որ ես կարծում եմ դուք մի առիթով էլ եք ասել, որ այսօր շատ վճռական եւ ճակատագրական կարող է լինել Սյունիքի հարցը։ Այ ի վերջո Սյունիքը այսօր վտանգված է։ Պարոն Ղուշյան, ես այստեղ մի գիտնականների շրջանակներում, երբ որ մեր տարածաշրջանային հարցերն էին քննարկվում, ես ասացի, որ այսօր մեր տարածաշրջանում այնպիսի վիճակ է, որ ով վերահսկում է Սյունիքը, նա վերահսկում է ամբողջ Կովկասը։ Ինձ թվում է պետք չի ապացուցել, բայց իրականությունը դա է։ Դրա համար է Սյունիքի շուրջ նման, ասենք, ակտիվություն, այո, թե Ռուսաստանի Դաշնության, Միացյալ Նահանգների, Իրանի, բոլորի կողմից։ Թուրքիան, Ադրբեջանը, այդ մի փոքր կտոր տարածքի վրա, որովհետև նորից եմ կրկնում, ով վերահսկում է Սյունիքը, նա վերահսկում է Կովկասը։ Իմ ասածը վերաբերում է ամբողջ Կովկասին։ Հյուսիսային Կովկասին, չգիտեմ, որ Կովկաս ուզում եք, կենտրոնական եւ այլ եւ այլ։ Ամբողջ Կովկասին է վերաբերում։ То есть մենք այսօր կանգնած ենք մի հարցի առջև։ Մեր հարցը գոյատևումն է, մեր պետության, պետականության պահպանումն է։ Մենք ու ֆիզիկապես այդ տարածաշրջանում մեր տներում, մեր հողի վրա ապրելն է։ Եթե մենք չդիմադրեցինք, բոլորը աշխատելու են իրենց համար։ Բոլորը, ոչ մեկ թող չսպասի, որ նորից եմ ասել, ես միշտ ասել եմ, ով ուզում ա լինի, եթե դու քեզ չպաշտպանեցիր, չպատրաստվեցիր պաշտպանվելու, ոչ մեկ քեզ ձեռք չի մեկնելու։ Այն, գիտեք, մենք, ես մի անգամ այդ օրինակը բերել եմ, հա, երբ որ մենք երիտասարդ էինք, դե մենք կռիվ էինք, չէ՞, անում։ Կռիվ անելուց, երբ որ հարկ էր լինում, ընկերներիդ էիր, չէ՞, կանչում, գնում էինք, ընկերներով էինք գնում։ Եթե քեզ էին նեղացրել, մինչև դու չխփեիր, ոչ մի ընկեր չէր խփելու։ Ճիշտ եմ, չէ՞ ասում։ Այո։ Նույնը քաղաքականության մեջ է։ Ում հետ ուզում ես ստրատեգիական պայմանագիր կնքի։ Ում հետ ուզում ես Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, Եվրոպայի ամենաուժեղ երկրների հետ, եթե այդպիսին կան այնտեղ։ Կապ չունի։ Պահը եկավ։ Եթե դու չխփիր, չպաշտպանվիր, ոչ մեկ ոչ մի բան չի անել։ Պարզ ասում եմ։ Ու այդ Սյունիքի հարցը բավականին սուր հարց է։ Ինչ վերաբերում է Ալիևին։ Ես երբ եմ ասել, որ մեր հետ ոչ մեկ ոչ մի բան չի պատրաստվում ստորագրի։ Այս երևի 2 տարի է ասում եմ։ Ես որ սա օդից չեմ ասում։ Ինչ ասել եմ, եղել է։ Ասել եմ, որ ինքը ամեն ինչ ստորագրելու է, պատրաստ է լինելու ստորագրի։ Ստացվեց։ Այդպես էլ եղավ։ Հերիք չէ այդքանը արեց, հիմա էլ մեղադրում է արցախցիներին, ասում է՝ «Խի չեք կռվել»։ Որտեւ արցախցի հասարակ ժողովուրդը երբեք չի էլ կռվում։ Կռվում է ղեկավարությունը։ Մեր ղեկավարությունը լցրել է տակները, այն խեղճ ժողովուրդը ինչ անի։ Հասկանում, ուզում եմ ասեմ, որ մեր հետ, նորից եմ կրկնում, ոչ մեկ, ոչ մի փաստաթուղթ չի կնքելու, մինչև մենք չզբաղեցնենք մեր, չհիշենք, կներեք, մեր արժանապատվության մասին եւ մեզ չպահենք արժանապատիվ։ Եթե այդպես չեղավ, դա այդպես է։ Իսկ Ալիևը երկու խնդիր է լուծում իր համար։ Առաջինը, հայերը պետք են իրեն, ինքը միշտ պետք է սպառնա հայերին, որ կարողանա միշտ լինի իշխանության։ Պատկերացրեք, հայերը չլինեն, արդեն այդ հարցը չլինի։ Ինչով է զբաղվելու Ադրբեջանի ժողովուրդը։ Ալիևով։ Էլ ինչ ունի զբաղվելու։ Եւ երկրորդ պատճառը, որ ինքը ինչի չի կնքելու պայմանագիր, որտեղ ինքը գտնում է, որ մենք դիմադրության ունակությունները կորցրել ենք, ինքը ուզում է մաքսիմալ օգուտ ստանա։ Մաքսիմալ օգուտ ստանա։ Այն ինչ է լավ, բա այն դելիմիտացիա, դեմարկացիա էին ասում։ Ինչ եղավ։ Ձեն մուն չի ելնում, հողերը տվին, բա ուր է։ Հələ մոռացան սա, որ հողերն էլ տվին, Հետո անցավ մի քանի ամիս, նոր ինչ որ բան ընդունեցին, են կանոնակարգ ընդունին, բայց ո՞նց եք պատասխան տալու։ Գիտեք, ձեր բնագիծ հեղինակային ծրագրում դուք շատ հետաքրքիր հարցեր եք միշտ բարձրացնում։ Ի դեպ ասեմ, Հայաստանի ներկայ իշխանությունները, ինչպես երևում է, ուշադիր հետևում են ձեր բոլոր ելույթներին եւ պատահական չէ, որ վերջերս վարչապետը ազգային ժողովում նույնիսկ այդ ծրագրի երևի հիման վրա սկսեց խոսել դպրոցներում անհրաժեշտ աշխատանքի մասին, կրթությունը թերի է, դպրոցներում աշխատանքները շատ թույլ են եւ մի խոսքով ուշադիր հետևելով դրա ելույթին, երևի դուք էլ հասկացաք, որ իզուր չեն ձեր ելույթները այդ ծրագրով հեղինակային եւ այնտեղից ինչ որ բան գոնե փորձում են վերցնել, բայց տեղ հասնում է։ Պարոն Ղուշյան, մի բան ասեմ, ճիշտն ասած, ես իր ելույթները չեմ նայում, որովհետեւ չեմ կարող նայում։ Որովհետեւ գիտեք ինքը ինչ է, ինքը շոումեն է։ Ինքը թեմա է գցում ժողովրդի մեջ, ժողովուրդը ուզում է քննարկել։ Կարող է հելնի, ասենք, մի, ոնց ասեմ, չեմ ուզում այդ բառն ասեմ, կոպիտ բառ է, էլի, գիտեք, որ ես անձնական չեմ վիրավորում, հա, բայց մի հատ նեն խելքից դուրս բան ասի, սա սկսենք քննարկել։ Մեկ էլ հաջորդ օրը կարող է ասենք հեծանիվ քշի, հետո կարող է ձվածեղ սարքի, հետո էլի մի հատ աբսուրդ բան ասի, հասկանում եք, ինչ որ մեր պատմությանը վերաբերվող, եղեռնում վերաբերվող, գցում է ժողովրդի մեջ, մենք սաղը սկսում ենք քննադատել։ Եթե ինքը մեր բնագից հաղորդումը նայում է, եթե այդտեղ մենք ինչ որ բան ենք հուշում, ես ուրախ եմ։ Ի վերջո մենք պաշտոնի կռիվ չենք անում, մենք ուզում ենք իրենց հեռացնենք մի պատճառով, որտեվ ես տեսնում եմ, որ իրենք չեն կարող երկիրը ղեկավարեն։ Ես մի անգամ դա ասել եմ, հələ մինչև իրա վարչապետ դառնալը իրա երեսին։ Ես բոլոր ղեկավարների երեսին, եթե շանս եմ ունեցել, ասել եմ այն ինչ որ գտել եմ ճիշտ։ Իրան էլ եմ ասել դա, որ ինքը չի կարա երկիր ղեկավարի։ Ու ինչքան շուտ գնա, չնայած արդեն ուշ է։ Այն 23 թվականին, որ ես իրան ասեցի, ինքը եթե գնար, ինքը ինչ որ շանսեր ուներ, ինչ որ ձևի պրծներ։ Հիմա բացարձակ շանս չունի։ Ինչ վերաբերում է իր այդ ելույթին, ճիշտն ասած, ես չեմ նայ այդ ելույթը, բայց ինձ պատմել են այդ ելույթի մասին, որ ինքը ասել է այնտեղ կադրեր չունենք, գրագետ, դրա դպրոցների վիճակը դա մասնագետներ չունենք, չգիտեմ ինչ չունենք, եւ այլ եւ այլ եւ այլ։ Բա կներեք, 7 տարի դուք իշխանության եք։ 7 տարի, ինչքան է դպրոցը ավարտելուց հետո 4 տարի է, չէ՞, պետք կարծեմ այդ ինստիտուտը ավարտել։ Այո։ Մյուս տարի հիմա 8։ Դուք կարող եք երկու սերունդ ուսուցիչ պատրաստեիք։ Բա ով պիտի զբաղվի կադրերով։ Կներեք, պարոն Ղուշյան, հո դուք չեք զբաղվելու։ Դա ձեր պարտականությունների մեջ չի մտնում։ Ինքը թողես ամեն օր ասի սրա ձեռից էս առանք, իրան դրել է բանի տեղ են, Բոբո ձաձայի տեղ։ Ինքը էլ բանի դատախազին ասենք կանչի կառավարության նիստին, ինչ իրավունք ունի։ Գիտեք, միակ երկիրն ենք, միակ պարլամենտական երկիրն ենք աշխարհում, որ ոչ թե պարլամենտն է նշանակում վարչապետ, վարչապետն է նշանակում պարլամենտ։ Այն դեպքում, որ պարլամենտը մեր մոտ գերագույն իշխանությունն է։ Քանի որ մենք այդ երկիրն, միակ երկիրն ենք աշխարհում։ Դրա համար էլ բարդակ է։ Ինքն էլ անգրագետ։ Իսկ կներեք, բոլոր համարյա երկրներում աշխարհում կա օրենք, որ անգրագետ մարդը չի կարող զբաղեցնի երկրի ղեկավարի պաշտոն։ Իհարկե։ Դե տեսեք, դուք այդ նույն բնագծում շատ հետաքրքիր փաստեր եք բերում նաև այն մասին, որ Հայաստանի Հանրապետության բնակչությունը պետք է ունենա սոցիալական միասնական փաթեթ։ Ես ուզում եմ, որ դուք բացեք փխագծերը, ինչ նկատի ունեք։ Գիտեք, սոցիալական փաթեթը դա այն շոշափելի, հա, պրոդուկտն է, լավ բառ է, էլի, շոշափելի պրոդուկտն է, որ քաղաքացին շոշափ ստանալով պիտի զգա, որ ինքը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է։ Այդ սոցիալական փաթեթը ինքը ապահովի առաջնահերթ իր անձնական անվտանգությունը։ թե արտաքին ուժերից, թե ներսում, որ չգան իրա վրա, այսպես մի հատ քննիչ թուղթ նկարի, ասի այսօրվանից դու հանցագործ ես։ Ու տանի բերի։ Տանեն նստացնեն 3 ամիս, հա, զինվորականը որ, ասենք, ինչ որ ձևի չի կարողանում խնդիրը կատարի, իրան տանում, ասենք, իրանից հարցնում են, հա, շատ այսօրվա պայմաններում դատում են։ Բայց քննիչները խի չեն դատում։ Մարդը 3 տարի նստել է, հետո դուրս եկել, արդարացրել են։ Բայց այդ մարդը 3 տարին դեռ նստել է, խի չեն դատում։ Սոցիալական փաթեթը այ այդ բաներից մարդկանց այդ թվում պիտի պաշտպանի։ Սոցիալական փաթեթը պիտի ապահովի իր օրվա քաղաքացու օրվա կարիքները։ Ոչ թե ինչ որ մի հատ այնտեղ, չգիտեմ ինչ, զամբյուղ գրեն մեջը, դնեն վիճեն մի ձու լինի, թե երկու ձու լինի։ Ասենք, դրա մասին չի խոսքը, հա։ Խոսքը նրա մասին է, որ այդ մարդը պետք է ապահով լինի եւ ապահովագրած լինի իր կյանքը։ Ինքը պետք է ստանա անվճար բժշկական սպասարկում։ Ու գիտեք, չեմ ասում մասնավոր բժշկությունը փակել, չէ, եթե չի ուզում, թող գնա մասնավորի մոտ, բայց եթե չի կարում, ինքը պետք է ստանա, ինչ է նշանակում, չգիտեմ, ասում են, գիտեք, այդ սիրտը որ բան են անում, ասում են երկու կլապանը մեզնից, մնացածը քեզնից։ Ոնց։ Աբսուրդ է։ Աբսուրդ է։ Դե ապահովես այդ մարդու կյանքը։ Ով պետք է գա։ Բա այն մնացած կլապանների այդ ստենդերը որտից վերցնի։ Չէ՞ որ այդ սիրտը երկու կլապան չունի։ Դե ապահովես ամբողջը։ Ոնց կարաս, եթե մեքենան, ասենք, կներեք, պահանջում է մոտորը փոխե, բանը, մոտորը փոխելու դու դնես մոտորը կիսա ռեմոնտ անես։ Այդ մեքենան չի գնալու, չէ։ Մարդը պետք է լինի ապահով։ Կրթությունը պետք է ստանա։ Դպրոցականը պարտադիր, մենք մեր գաղափարախոսության մեջ, եթե չի ընդունում բարձրագույն, ինչ-ինչ պատճառներով չի ընդունում բարձրագույն կրթություն ստանա, ուրեմն մասնագիտականը պետք է լինի այդ թվում պարտադիր։ Դե դպրոցը ինքը ավարտեց, դպրոց, ինքը պետք է ստանա մասնագիտություն։ Ինքը պետք է պատրաստ լինի ապրի։ Եթե նա մասնագիտություն չունի, դպրոցից դուրս եկավ, ու ոչ մի մասնագիտություն չունի այդ մարդը, ինքը ինչ է, ինքը կամ պիտի գող դառնա, կամ բոմժ դառնա, կներեք խոսքերիս համար։ Իսկ մենք այդքան շատ չենք, ինչ մենք ինչ պրոբլեմ ունենք մարդկանց մասնագիտացնենք։ Ուզում եմ ասեմ, այդ փաթեթը բավականին մեծ է ու եւ մենք մեր մոտ ռեալ է, ես ճիշտ ասած չեմ ուզում շատ բաներ բացեմ, օրինակ մենք այնտեղ ունիկալ մտքեր ունենք կապված հարկային դաշտի ու աստիճանաբար տարիների ընթացքում մենք բերելու ենք նրան, որ ֆիզիկական անձը, օրինակ, ուզում ենք բերենք դրան, որ հարկ չմուծի։ Ֆիզիկական անձը։ Խոսք չէ թվում իրավաբանական անձերի մասին, բայց դրա համար մենք պիտի զարգացնենք արտաբանը, տնտեսությունը։ Բայց պիտի գանք դրան։ Ես պիտի ասեմ, որ ձեր գլխավորած կառույցը դուք էլ անձամբ շատ շահագրգռված եք ժողովրդական աշխարհազորի ստեղծման եւ ովքեր իմիջիայլոց կարող են անդամագրվել այդ կառույցին։ Մեր մոտ այդ աշխարհազորը մենք հավաքում ենք նրա համար, որ հարկ եղած դեպքում չգանք անակնկալի, որ մեր երկրի ղեկավարությունը ոտքի կանգնի եւ իմանանք, որ փախել է, հա, այն հիշում եք, այն մի հատ կինո կար, չէ՞, որ ասում է հայդա նվագախմբի տղաները, հայդա դեպի ուր, չգիտեմ, հայդա Փարիզ։ Հայդա Փարիզ, հա։ Մենք այդ բանը ոնց էր այդ դրա համար են այդքան Ֆրանսիայի հետ մտերմություն անում։ Լավ ուսումնասիրել։ Հա, լավ ուսումնասիրել։ Մենք այտենց անակնկալի չգանք։ Մենք կարողանանք պաշտպանվենք։ Եւ այնտեղ կարան հիմնականը իհարկե մենք ուզում ենք, որ զինվորական անցյալով մարդիկ լինեն, բայց եթե կան քաղաքացիներ, սպորտսմեններ, առողջ մարդիկ, որոնք կարան ինչ-որ ձևի օգտակար լինեն, այդ նման կասեի զինվորական կառույցի, նման է զինվորական, ինքը զինվորական չի։ Եվ հարկ եղած դեպքում մենք կարողանանք մեր սահմանները պաշտպանենք, անպայման պետք է բան անեն։ Երևի թե միանան այդ աշխարհազորին։ Բացի դրանից, ճիշտն ասած, զարմացած եմ։ Օրինակ, զինվորական այդ բաների, սպաների, բաների մասով էլի։ Ну, նախկին, որ ասենք այսօր, եթե դու տաքսի պետք է քշես, նոր ինձ ասում են, ինչ որ նստել են մեր տղաները, նստել են տաքսի, տաքսի վարորդը եղել է փոխգնդապետ։ Ну, նախկինում։ Այսինքն սպայստազորի փոխգնդապետ։ Դե եթե պիտի կարում ես դա անես, ցանկացած աշխատանք պատվավոր է, չնայած ես գտնում եմ, որ չպետք է փոխգնդապետը այն վիճակի լինի, որ տաքսի քշի, որ տուն պահի։ Հա, ինչ ասում է, նման մարդիկ ավելի լավ է գան մեր մոտ, պայքարեն, որ մենք այդ սոցիալական փաթեթը կարողանանք ապահովենք, որ զինվորականը ստանա պատվավոր թոշակ։ Դպրոցի դասատուն վարձատրվի եւ ստանա թոշակ նորմալ, որ գա այդ ծանր աշխատանքը, դա դուք ամեն մարդ չի երեխաների համար, որ երեխաների հետ կարա աշխատի, ու հետո դա շատ բան ծանր աշխատանք է։ Ես ձեզ ասեմ, մի հատ, չեմ ուզում անուն տամ, մի հատ բարեկամ ունեինք, ուսուցիչ, ну, մոտիկ բարեկամ, էլի, դպրոցի դասատու էր։ Մտավ ավտոբուս, ասես նստեք։ Ուզում եմ ասեմ, դա իրոք հոգեպես, ճիշտ է, ծիծաղելի է, բայց իրոք հոգեպես ինքը եկավ պատմեց մեզ, ինքն էլ էր ծիծաղում, էլի, դրա համար եմ պատմում։ Իներցիայի ուժը։ Ասում մտա ավտոբուս, ասի նստեք։ Գիտեր դասարան էր մտել։ Ուզում եմ ասեմ, դա նու առաջին այդ մարդու նվիրվածությունը իր գործին, ու երկրորդը այդ բանը, ասենք հոգեկան այդ ծանր ճնշման տակ գտնվելը, չէ՞ որ երեխա է, պատասխանատվությունը, ու ինչ որ տեղեր երեխաներ կան, տարբեր երեխաներ են լինում եւ այլ եւ այլ։ Բա ոնց կարելի է այդ մարդկանց նորմալ չվարձատրել։ Ոնց կարող է, այսպես ասեմ, Երևանի կենտրոնում կներեք դուբինկայով մանեկողը ավելի շատ գումար ստանա, քան այն խրամատում նստած զինվորը։ Ոնց կարա այդպես բան լինի։ Ոնց կարա։ Բայց կա, այդպես բան կա։ Ես դա ռեալ է։ Ոչ մեկի հասցեին չեմ խոսում։ Հասկանալի է։ Ոչ մեկի, թող սաղ էլ լավ ապրեն։ Ես չեմ ասում հիմա նրա ձեռից փողը վերցրեք, նրան տվեք։ Չէ։ Դա չեմ ասում։ Ոնց կարա ասենք 30 տարի, 33 տարի, 34 տարի ծառայած գեներալը ստանա 250 հազար դրամ թոշակ, հա, դատախազության փոխգնդապետը ստանա 400 հազար։ Բացատրեք։ Բացատրեք։ Չեմ ասում այդ մարդը ված ստանա։ Նորից եմ կրկնում։ Չեմ ասում։ Անարդարություն ամենտեղ։ Ոնց կարելի է նման շեշտեր դնել։ Դե դրա համար էլ տրուպկեն բարձրացնում է դատախազին, ասում է սրա վրա գործարուցի, նրա վրա գործարուցի։ Ինքը չի իմանում, իրա վրա այնքան գործ է հարուցվելու։ Այդ նույն դատախազների ձեռքով։ Նույն, որոնց ինքը դաստիարակել է։ Ի դեպ ասեմ, որ վերլուծաբանների շատերն այն կարծիքին են, որ միայն իշխանափոխությունից հետո մարդիկ կիմանան ճշմարտությունը այս իշխանությունների մասին, բայց դուք արդեն մի քանի տարի այդ ճշմարտությունը ասում եք, բարձրաձայնում եք, ես գիտեմ դրա համար էլ հալածվում եք իհարկե։ Պարոն Ղոշյան, ասում եմ, բայց հավատացեք, հələ բան չեմ ասել։ Հա, հələ համարյա բան չեմ ասել։ Կգա ժամանակը փաստաթղթերով կասենք։ Փաստաթղթերով։ Իրանց զեկուցածներով, թե ինչ են զեկուցում Նիկոլ Փաշինյանին։ Կետ առ կետ, ինչ են զեկուցում։ Ինչ են զեկուցում զինվորի մասին։ Զինվորի մասին Նիկոլ Փաշինյանին գրում են հասարակ պայմանագրային զինվորի մասին, որ ինքը լավ չի վերաբերվում գործող իշխանությանը, ու գրում են պաշտպանության նախարարին, ասում են առաջարկում ենք այս մարդուն հանդեպ որոշում կայացրեք։ Պատկերացնում եք։ Չեն գրում, որ այդ զինվորը, ասենք, լավ պատրաստված չի, որ ինքը ապահով չի, որ կարողանա սահմանը պահպանել։ Գրում են, որ ինքը չի սիրում Նիկոլ Փաշինյանին։ Զորամասի համարներով, անուն ազգանուններով ամբողջը ունենք։ Ասում եմ, ես հələ բան չեմ ասել։ Ու նույնը վերաբերվում է մյուս ծառայություններին։ Ես չեմ դնում, կան, չէ, մարդիկ կան, որ ասենք ինչ որ փաստաթուղթ են ստանում, դուրս են գալի հաջորդ օրը էֆիրով ասում են։ Չէ, մենք այդպես չենք անում։ Ու հավատացեք, մեր մոտ օր չկա, օր չկա, որ մենք նման ցավալի տեղեկություններ տարբեր ոլորտներից չստանանք։ Օր չկա։ Ու մենք շատ հստակ այդ հարցերով զբաղվել են։ Իրանք իրանց գլխի գալիքը չգիտեն։ Ուղղակի չեն իմանում։ Եթե ով որ թվում է, մինչև այսօր չի հասկացել, որ այդ իշխանությունը փախնելու է, նա չի գնալու, նա փախնելու է։ Եթե մարդը PR անում իրան, որ իր մասին տպեն, չէ՞, ձրի տպում են, հասկանում եք։ Ձրի ինքը չի կարող, իրանք չեն կարող ոչ մի բան ոչ խոսեն, ոչ մի բան ոչ ներկայացնեն ժողովրդին, ոչ գաղափար կա իրանց մեջ, հասկանում եք, չկա, ոչ մի բան չկա, պաշտոնի կռիվ ու ինտրիգ են պահում, որ թերթերը ամեն օր գրեն։ Ուր կկողմնորոշվի, չգիտեմ, այս Բոլտու գայքեն։ Ուր ուզում ես կողմնորոշվի։ Այս իշխանությունը կենտրոնական որորը վարի գնաց, որորը գցեցինք, մենք անցնելու ենք նախագահական ընտրությունների եւ բոլոր քաղաքապետերը լինելու են նշանակովի։ Պարոն Կարապետյան, իսկապես շատ հետաքրքիր փաստեր կան, որ դուք չեք ուզում այսօր, չգիտեմ, բացել փակագծերը մինչև վերջ, բայց ես ուզում եմ դիմել մեր հեռուստադիտողներին ասելով, սիրելի բարեկամներ, իսկապես այն տեղեկատվությունը, որ ունի Արշակ Կարապետյանը, շատ այսպես մեծածավալ է, շատ հարուստ, եւ ես քանի որ մի փոքր ավելի ձեզանից տեղեկացված եմ, իսկապես եթե փակագծերը բացվեն, կլինեն մարդիկ, որ կարող են անգամ խելագարվել, հավատացեք, այնպիսի անարդարություններ, այնպիսի հանցագործություններ, հանցանքներ, որ կատարվում են մեր երկրում, պարզապես զարմանալի է, որ այդ ամենը կարողանում են մարդիկ այսպես հանդուրժել։ Պարոն Կարապետյան, ես շնորհակալ եմ ձեզանից, որ դուք միշտ մեր կողքին եք, միշտ այդպես բաց եք, թափանցիկ, ազատ։ Եւ պայմանավորվենք այսուհետ մեր հանդիպումների ժամանակ սկզբունքը պահենք, բայց մի փոքր ավելի շատ բացենք փակագծերը, որտեղ ժամանակն է, որ մեր ունկնդիրն էլ հասկանա։ Որպես նորից մասնագետ եմ ասում։ Տեղեկությունը օգտագործելիս ոչ թե օգտագործում են նրա համար, որ դու բոլորին թվաս, որ դու ամեն ինչ գիտես, ու դրանով այդ տեղեկությունը կրակես եւ վերջանա։ Չէ, տեղեկությունը պետք է օգտագործել ի նպաստ մեր երկրի, կոնկրետ մեր, եթե մեր մասին է խոսքը, մեր երկրի։ Այդ պահը կգա, երբ որ մենք կտեսնենք, որ դա օգտագործելով մենք ստանում ենք արդյունք, մենք անպայման այդ պահին դա կանենք։ Հակառակ դեպքում ափսոս է, մենք հիմա սա տարածենք։ Ուղղակի ափսոս է, որտեւ ես նորից եմ ասում, ես սովոր չեմ այսպես ուղղակի դնեմ PR անեմ, որ ասենք, ասենք, ասեցինք, այս Նիկոլը էլի ինչ որ մի բան արել է։ Եթե դա բան չի փոխելու այս պահին, ինչի ասենք։ Իսկ կգա պահը, երբ որ մենք կասենք ու ինքն դե իսկ կթռնի։ Եվ ժողովուրդը այդ ժամանակ կտեսնի դա։ Գործողությունը կանենք այդ տեղեկության ֆոնի վրա։ Հասկանալի է, պարոն Կարապետյան, ես ակամայից նորից հիշեցի Մարինա Խաչատրյանին, ով ասաց, որ այս երկիրը այնպիսի սարսափելի վիճակում է, որ միայն զինվորականները կարող են գալ ինչ-որ բան շտկեն։ Երևի դուք էլ հասկացաք, թե ինչ նկատի ուներ Մարինա Խաչատրյանը։ Հուսանք, հուսանք, որ այդ լավ օրերը սարերի ետևում չեն։ Շնորհակալ եմ։ Սիրելի բարեկամներ, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախկին նախարար, համահայկական ճակատշարժման առաջնորդ գեներալ-մայոր Արշակ Կարապետյանն էր այսօր Փակ TV-ում։ Մնացեք լավատես, ցտեսություն։